Arçuk Minasan. Հարգելի բարեկամներ, ակնհայտ է, որ ընտրական տարի է եւ ընտրական տարում իշխանությունը ոչ միայն շարունակում է նախորդ տարիների ապօրինի քրեական հետապնդումները, ավելացել է նաեւ նոր գործիքներ։ Այդ գործիքներից կարևորներից մեկը զանգվածային աշխատատեղերից ազատման սպառնալիքներն են, դիմումներն են եւ ուղիղ պահանջներն են, թե պետական համայնքային հաստատություններում եւ թե նաեւ հանրային նշանակության այլ կազմակերպություններում, երբ մարդկանց ուղիղ պարտադրվում է դիմում գրել, քանի որ այդ մարդիկ չեն կիսում իշխանության տեսակետը, նույնիսկ ընդդիմությանը բարևելու համար են պարտադրվում դիմում գրել։ Բացի դա, հետաքրքիր նոր գործիք է վարչական ռեսուրսների անթակույց լայն մասշտաբ կիրառմանը զուգահեռ ատելության էլ ավելի նոր չափաբաժնի տարածումը եւ նաեւ քիչ առաջ էլ այս ամբիոնից էլ հնչեց այդպիսի ատելության ակնհայտ դրսևորում ու ոչ ավել ոչ պակաս նաեւ գումարվել է մի նոր գործիք, որի մեծագույն արտիստական վարպետությամբ ներկայացրել է Նիկոլ Փաշինյանը եւ ԿՊ-ական ներկայացուցիչները անընդհատ տարածում են։ Եթե ԿՊ-ն սահմանադրական մեծամասնություն չստանա, հաստատապես լինելու է պատերազմ։ Սա ուղիղ, քրեորեն պատժելի արարք է, պարոն Կոնջորյան։ Քրեական օրենսգրքի 421 հոդվածը քրեական հանցագործություն է համարում ինքնիշխանության դեմ ուղղված հանցագործությունը, իսկ դուք, որ միշտ կրկնում եք, որ ժողովրդի իշխանությունն է ինքնիշխանության կարևորագույն տարրը, ազատ ընտրությունների, ազատ կամարտահայտման դեմ ուղղված հստակ գործողություն է սա։ Երբ որ դուք սպառնում եք բռնությամբ, պատերազմով այն մարդկանց, ովքեր որ չեն քվեարկելու ԿՊ-ի օգտին։ Եվ եթե մենք ունենանք իսկապես դատախազություն, իսկապես քննչական մարմիններ, որոնք քիչ թե շատ սահմանադրությանը ծառային, ոչ թե իշխող ուժին, ապա այս պահին առնվազն քրեական վարույթն էլ նախաձեռնված կլներ, համապատասխան քրեական հետապնդումներն էլ իրականացված կլինեին։ Եվ այսքանից հետո, սիրելի հայրենակիցներ, փորձ է արվում նորից հերթական անգամ ներկայացնել, մեղադրել նախկին նախագահներին պատերազմի հրձիկ լինելու մեջ։ Բոլոր նախկին նախագահները, որոնց հետ մենք անգամ եթե ունեցել ենք տարաձայնություններ, դուք չեք կարող անգամ նրանց հետ համեմատվել։ Նրանք բոլորը, բոլոր ժամանակներում ապահովել են արժանապատիվ գոյություն, Արցախի ազատագրում, Արցախի ու Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանություն եւ արժանապատիվ պետականություն, ի տարբերություն ձեզ։ Արփինե Դավոյան